Այսօր վերլուծենք Հայաստանի Հանրապետության ողբերգական իրավիճակը։ Նորություն չի, երկիր մոլորակի վրա մարտարարածի ապրելու իմաստը անընդհատ արարելն է։ Հնարամտություն, ստեղծամտություն, նորամտություն և շարունակ կատարելագործում։ Պարզ է դրա համար կենսունակություն է հարկավոր, ինչը ապահովում է սննդի միջոցով։ Այսինքն, ուտում ես ապրելու համար, ապրում ես արարելու համար։ Հակառակ պարագայում ապրելը կկորցնի իմաստը, կապրես ուտելու և բնական պահանջները ապահովելու համար, ինչպես ասենք անասունները։ Տեսնենք ով է մարդկային արտաքինով այդպիսի պրիմիտիվը։ Խորհեք և կհամոզվեք։ Օրինակ, անասունները չունեն արարելու հատկություն, բայց սերնդատվության բնազդ ունեն, ինչը որոշ անձինք սեքս են անվանել, նույնացնելով նպատակայնացված մարդկային վերարտադրության պրոցեսը, ասենք հարբած պոռնիկների հետ չհամեմատվող խաղի հետ, երկուսն է սեքս են։ Բավարարվելով մարդկային ներկա նվաճումներով և ապրել սեքսի համար, ուղղորդվելով գենդերային օրենքներով, մարդը վերածվում է անասունի։ Բայց քանի որ անասուն նշանակում է չասող, անասող, չասող, չխոսացող, իսկ գենդերայինի հեղինակները համաշխարհային կառավարությունն է, համաշխարհային ջոկատական կառավարություն, գիտեք, դրանք խոսացող անձինք են, ասող են, բայց քանի որ խիստ տարբերվում են մարդկային մտածելակերպով, նման են անասունի, ես իրենց համարում եմ ասուններ, ասուն են և ընդամենը։ Հայը ի սկզբանե արարչապաշտ է, այսինքն շարունակական արարելու աղբյուր է։ Ուստի և հենց այս պատճառով արարելուն, նվաճելուն, ստեղծագործելուն դեմ դև է, գիտեք, աշխարհի իշխանը դևն է։ Ամալեկին հային վերացնելու պատգամ է Թորաբիբլիայի Ելից Ժ. 14-16, հիշեք, կետերով արձակել և նրա խոնար ծառա Ջհուդը այսօր ջանում է իրականացնել, քանզի դևը այդ հրահանգը չի չեղարկել և դատարան դիմող էլ չկա։ Դրանք ստացել են սատանայի, այսինքն Եհովայի պատգամ, Ջհուդը սատանա Եհովայի ընտրյալ ժողովուրդ և այդ ծրագիրը սատանայի փորձության անվանումները։ Կոծկելու համար դևի նախագիծը սատանա Եհովային Աստված են կոչել, ինչը արարիչը չի, հիշեք, եթե արարիչն է, ինչու անունը փոխեցին դրեցին Աստված, հեռահար նպատակով։ Այդ ծրագիրը
որը ոչ թե արարչի, այլ հենց Եհովայի Աստծո անունից դրվեց, կոչկելու համար դեպի նախագիծը Սատանա Եհովային Աստված են կոչել։ Հետաքրքիր է, եթե արարիչը արարել է մարդկանց, իսկ Աստվածն ինչ է արել։ Եթե հայը արարչապաշտ է, պաշտում է իր արարչին։ Արարիչը արարել է մարդուն, իսկ Աստված ինչ արել։ Այդ հուդաները, հուդայապաշտները ավելի ճիշտ, հայտարարում են, որ արարիչ չկա։ Մարդուն արարում է Ֆալոսը։ Ֆալոսն է մարդուն արարում։ Եթե Ֆալոսն է արտադրում, ուրեմն Աստված անվանումը պետք է կազմված լինի հենց այդ Ֆալոսի հետ կապնված մի երևույթից։ Աս տված, ասը շատ հավանական է ի նկատի ունեն Ֆալոսը, Ֆալոսը տված, աս տված։ Ես այդպես եմ եզրակացնում։ Եթե այդպես է, ուստի հուդայապաշտների պաշտամունքը հենց Ֆալոսն է։ Բավարարում են մարդկային նվաճումներով, վերացնում գիտություն, քաղաքակրթություն, զարգացումները, նվիրվում սեքսին, ապրում գենդերային օրենքներով և հետևում դրանից բխած հաճույքների։ Ասում չեն, բա ինչ են։ Որպեսզի ապրեն այդ օրենքներով, ապրեցնեն մնացածին նույնպես, պետք է վերացնեին նաև քաղաքակրթության հիմքերը։ Եվ ինչ արին, կպան քարահունջին, համարելով այն քարերի կույտ։ Ինչպիսի հետամնացություն պատկերացնում եք։ Երկիր մոլորակի վրա ճիշտ և ճիշտ անգղի համաստեղության մեկը մեկին արտապատկերով շարած քարերը, սրանք համարում են քարերի կույտ։ Չեմ էլ կարող բնութագրել ինչպիսի տրամաբանության զերկվածություն։ Այնպես էլ իմիջայլոց իմացեք, Ստալինյան շրջանում 50-ական թվականերին, 49-51 թվականներին, անցյալ դարի, Ստալինի հրամանով, բուլդոզերով, եթե եղել է քարահունջ, պետք է իմանաք, քարահունջից դեպի Սիսիանի կողմ, հայքի համաստեղության նույն արտատիպը քարերի շարանը եղել է շարված։ Բուլդոզերով այդ քարերը իրոք կույտի են վերածել և այսօրվա դրությամբ այն ահագին մեծ կույտ գոյություն ունի մինչև այսօր, դա քարահունջի կենտրոնական մասի հենց դեմ դիմացը։ Ինչի մասին կարելի է խոսել և ինչով է արտարացվում դա գիտեք։ Հրաման է եկել Մոսկվայից կարտոֆիլի դաշտերի
այսպես ասած ավելացման միտումով պետք է ցանկատարածությունները ավելացվեին հենց քարաոնջի քարերի հաշվին եւ արին սրանք դժբախտ ծագում ունեն եւ պատկերացնում եք պայքարը մինչ այսօր շարունակվում է գիտության դոկտորներ նշանակված մեծ ֆինանսավորում եւ ավերում են քարաոնջը հաջորդ ողբերգական վիճակը հրճակագրի 7-րդ կետին հակառակ որը հողը ջուրը ընդերքը օտային տարածքը ժողովրդի սեփականությունն է հրճակում ջոդ ռեժիմը առանց հանրակրվեի օտարել է եւ թալանում կողոպտում է երկիրը իսկ այդ հարցի քննարկումը իշխանությունները սկսում են բնապահպանական անվտանգության տեսակետներից թույլ չտալով քննարկել կառավարության կողմից ընդերքի օտարման իրավունքի բացարձակ բացակայության փաստի մասին իշխանություն ժողովուրդը իշխանությանը չի տվել նման մանդատ ընդերքը օտարելու ընդհանրապես իր ժողովրդի սեփականությունը օտարելու եթե ժողովուրդը տված լիներ իշխանությունները օրական փոխվում են հիմա Հայաստանում ոչինչ չէր մնացել առանց այն էլ չի մնացել ուրիշ հարց պետք չի իշխանությունների հետ քննարկել ամբողջ Սյունիքը լորին հիմա էլ արդեն կպել են ամուլսարին օտարված է թալանված գրփված պոչամբարներով թույներով հարյուրավոր հազարավոր տոննաներով ցիանիդով տանդ մեջը սեղանի վրա ափսեյով դրած ցիանիդով ապահովել են հարյուրավոր քոսերուններին եւ այսօր վերջնական հարվածն են ուզում հասցնեն ամուլսարին որտեվ ներքին ջրերը լցվելու են Սևան, Սևանի ավազան եւ վերջնականապես հայոց այս մնացյալ փոքր հողը դադարելու է լինելու մարդկային արարման բնակավայր լինելու է ապրելու համար ամայի մի բնակավայր այլևս ոչ բնակավայր ամայի մի հող եւ ինչպես թորա Բիբլիայում է նշված կջնջվի Ամալեկի հիշատակը հաջորդ ողբերգությունը վերաբերում է կորոնավիրուսին այս ողորմելիների խելքով կորոնավիրուս թագավարակ թագը ի նկատի ունեն աշխարհի իշխանը Տևն է թագավորի կատուտողը այդ թագի մասին է խոսքը դրան է նվիրված թագի
թակավոր հնարած վիրուսը եւ այդ ծրագիրը, որով պատկերացնում եք, մեզ զորով ուզում են պարտադրեն, որ մենք ընդունենք, որ մենք հիվանդ ենք, որ մենք հիվանդ ենք կորոնավիրուսով։ Բոլորս հիվանդ ենք, բայց բացի թեստավորվածներից ուրիշ հիվանդացող ու մահացող չկա։ Մահացածներին արգելում են հերձել ու մահվան պատճառի վերջնագիրը տալ։ Գիտեք, վարչապետը իր ծննդին հայտարարեց, որ ընտանիքով կորոնավիրուսով հիվանդացել է, գնաց Սևան եւ ընդամենը 4 օրից առողջացած հետ եկավ։ 5-րդ օրը ելույթներ ունեցավ։ Ուրա 14 օրերը կարանտինը, դու եսիմ ինչ հատահուտ եք։ Եվ պատկերացնում եք, այդ անտանելի վիրուսը, որը համաշխարհային պանդեմիա է համարվում, բուժվում է ընդամենը հետևյալ 3 պրիմիտիվ մեթոդներով։ Բերանկալ, ինչ-որ սոցիալական հեռավորություն եւ ձեռքերի լվացում։ Դուք պատկերացնում եք, ինչպիսի անուղեղ մոտեցում համաշխարհային պանդեմիային։ Բերանդ կապում ես այդ ահավոր վիրուսից, ձեռներդ լվացում ես ու բոլոր վիրուսները լեղաճակ եղած փախան գնացին, երևի Կիևյան մոստից, հանդե վերացան։ Ես ինչ է կատարում։ Բայց ինչ կասեք, դրանով կարողացել են կանգնեցնել երկրի ավերման, օտարման, բնական աճի կանխման, գիտության ու կրթության արգելման դեմ բողոքների բոլոր նախաձեռնությունները։ Փաստորեն երկիրը վերջնական ավերվում է, բայց բողոքներ չկան։ Բերաները փակել են։ Հիշեցնում եմ, հայեր, ձեր բերանկալ շոուն ուղեկցվում է երկրի, ազգի, ուսման եւ ձեր նորելուկի վերջնական սպանդով։ Բարենային անվտանգությունը խախտված է։ Ամեն վարկյան կարող է սոփ սկսվել։ Դուք խորելու խիստ պատճառ ունեք։ Նայեք, Շուշանական կարծ։ Ստեսություն։